Հարգելի հայրենակիցներ, հետարգո պարոն նախարար, սպորտի և երիտասարդության, պարոն Մինասյան, սիրելի երիտասարդներ, իմ համար մեծ պատիվ է այս ֆոնի ներքո, այստեղ խոսք ասել մեր երիտասարդներին, որովհետև Փարոս երգչախումբը այն երգչախումբն է, որ ոգևորում է մեզանից յուրաքանչյուրին, նրանցից յուրաքանչյուրը մի վառ Փարոս է հոգու հզորության, որովհետև մարդ կարող է հաշված լինել ֆիզիկական, բայց ոգով երբևիցե հաշված չի կարող լինել, և ոգին է, որ մեզ միավորում է և տանում է հաջողությունների, ոգին է, որ մեզ այստեղ միավորել է և մենք այսօր տոնում ենք միասնության և խաղաղության տոնը։ Հայկական տոնացույցի մեջ երկու ամիսներ կան, որոնք որ խորհրդանշական են, առանձնահատուկ են։ Մայիսը որպես հաղթանակների ամիս և սեպտեմբերը որպես անկախության ամիս։ Եվ ես շնորհավորում եմ մեր ժողովրդի անկախության բոլոր տոները և Արցախի Հանրապետության սեպտեմբերի 2-ի տոնը և գալիք սեպտեմբերի 21-ի հայ ժողովրդի անկախության տոնը, որը մենք ձեռք ենք բերել իրականում միասնության շնորհիվ, իրականում միասնական պայքարի շնորհիվ։ Եվ ես կարող եմ ասել, որ միասնությունն է, որ այսուհետ ևս մեզ պետք է ուղղորդի դեպի նոր հաղթանակների։ Եվ միասնությունն է, որ մեզ արդեն իսկ մայիսյան հաղթանակներից հետո յուրաքանչյուր ամսվա մեզ պարտադրված սադրանքների ժամանակ մենք տանում ենք հաղթանակներ։ Եվ ինչպես դուք տեսաք, հուլիս օգոստոսյան իրադարձությունների ժամանակ Հայոց բանակը, մեր որդիները, մեր երիտասարդները, ձեր բոլոր ընկերները կարողացան հակառակորդին պարտադրեն, պատժեն, զսման մեխանիզմ ստեղծեն և անեն ամեն ինչ, որպեսզի խաղաղությունը մեր երկրի վրա, Հայոց աշխարհի վրա թևակուխի։ Ես նորից շնորհավորում եմ այսօրվա մեր միասնությունը, որ պետք է տանի այս ժողովրդի համար երկարատև խաղաղության։ Շնորհակալություն։ Եվ հիմա մեզ մոտենում է մեր պատմական Կիլիկյան, որը նույնպես արարելու է խաղաղություն, որովհետև նրա վրա կատարվող հրավառությունը դրանք պայթյուններ չեն, մենք ուզում ենք, որ ամեն պայթյուն դառնա ոչ թե պատերազմական, այլ տոնական հրավառություն թող լինի, ամեն մի պայթյուն թող լինի այդպիսին։ Ես խնդրում եմ Կիլիկյային ուղեկցել իրեն հատուկ երգով, նա մոտենում է, որպիսի ողջունի մեզ, ողջունենք Կիլիկյանին։ Let's do this, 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 let's